Ազգային ժողովի պատգամավորներ Վարդան Այվազյանը և Գարեգին Նուշիկյանը ներկայացրել են օրենսդրական նախաձեռնություն ավելացված արժեքի հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, փոփոխություն և լրացում կատարելու մասին և ավելացված արժեքի հարկի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, օրենքներում փոփոխություններ կատարելու, խոսքը վերաբերվում է Եվրասիական տնտեսական միության տարածքից ավտոմեքենաների ներմուծման ահան վերացնելու, նմանատիպ առաջարկով արդեն իսկ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության կառավարությունը, և դա մենք համարել ենք հրատապ, ամբողջովին համընկնում է մեր մոտեցումներին և մենք աջակցում ենք այս որոշմանը, ընտրում եմ հաստատել։ Պարոն Գապլյան, դու համատեղ ենք, կան հարցեր։